Ձեր կարծիքով Քոչարյանի մասնակցություն ընտրություններին կնպաստի Փաշինյանին հաղթել, թե կխանգարի։ Ներողություն, Քոչարյան ում հետ եք։ Ում մասին է խոսքը։ Թե Ռոբերտ Քոչարյանը, թե Լևոն Քոչարյանը։ Հա, մտորապես տենց հիշում եմ ում մասին է, տենց մի հատ բերանը ծովտիկ խոխա կա։ Հա, դրա մասին է երևի։ Ինձ թվում է ինքը քաղաքական դաշտում ոչնչություն է։ Ինքը այն մարդը չէ, որ կարողանա կամ խանգարի, կամ աջակցի Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Ինքը ուղղակի ավելորդ մի հատ, ոնց ասեմ, վեշ է, ներողություն բառապաշարի համար, այս պետությունում, որ ուղղակի իրավապահ մարմինների այս իրավական աշխատանքի արդյունքի շնորհիվ մինչ առ այսօրս ինքը հեռուստաալիքների առջև երևում է եւ հարյուր հազարավոր քաղաքացիներ, հայ մարդիկ ներվայնանում են իր ներկայությունից։ Ինքը ասելիքս ինչ է, ինքը այն անձնավորությունը չէ, ձեր հիշատակած անձնավորությունը, որ դուք ասում եք Ռոբերտ Քոչարյան ինձ համար ոչնչություն, բերանը ծուղտիկ ինչ-որ մի հատ խոխա, ինքը այն անձնավորությունը չէ, այն ուժը չէ, այն որակը չէ, ինքը ուղղակի ոչ մի բան է։ Ինքը ոչ մի ոչ հեղինակություն ունի, առավել եւս այս պետությունում Հայաստանի եւ հայ մարդու անունից որևէ խոսալու, որևէ բարոյական իրավունք չունի։